Ողջույն հարգելի բարեկամներ, ես հիմա գտնվում եմ Սիսիանի զրոյից նոր կառուցվող հիվանդանոցում, գերժամանակակից։ Բայց մինչ այս հիվանդանոցի մասին խոսել ես, ես ուզում եմ, խնդրեմ օպերատորի մեկ րոպե։ Տասնյակ տարիներ այսպիսի հիվանդանոց եղել է Սիսիանի հիվանդանոցը, որը նույնպես պետք է վերակառուցվի։ Իսկ սա զրոյից կառուցված հիվանդանոցն է։ Եւ ամենակարևորը, այս հիվանդանոցում ամենագերժամանակակից բժշկական սարքավորումներն են լինելու։ Այնպիսի սարքավորումներ, որոնք օրինակ եվրոպական հիվանդանոցներում են, այնպիսի սարքավորումներ, որոնք օրինակ երևանյան հիվանդանոցներում են, գերժամանակակից, եւ դա շատ գովելի փաստ է։ Այսինքն, բացի մուննաթ գալուց եւ քննադատելուց, միշտ պետք է հասկանալ, որ շատ լավ դրական գործեր է արվում, կատարվում Հայաստանի Հանրապետությունում։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը։